Ուղիղ 10 օր առաջ Հայաստանի Հանրապետության Վարչապետի հանձնարարությամբ փոքրաթիվ մի պատվիրակություն մեկնեց Թբիլիսի ճշտելու հենց Վրաստանի մայրաքաղաքից հնչեցրած ահազանգի փաստերը, թե Դավիթաշվիլի 18 հասեում գտնվող Թումանյանի բնակարանը վաճառվում է, հնչեցվեց նաև վրաստուրքական դերուժան։ Մենք եղանք տեղում, հանդիպեցինք ուրեմն սեփականատիրոջը Արչի Դեժավային, վրացի է, հանդիպեցինք նաև Թումանյանի հարկաբաժնի երկրորդ հատվածի սեփականատիրոջը, Թումանյանի ծորնուհի Ալյոնա Կալեսնիկովային, հանդիպեցինք Հայաստանի Հանրապետության դեսպանի Վրաստանում, Արտակարգել Գիազարու դեսպան պարոն Մանուկյանին, Բիրայոս Թեմի առաջնորդին, Ազնի Սրբազանին, Թբիլիսի Հայերի Միության նախագահին և այլ պաշտոնատար և մտավորական անձանց։ Վերադարձանք և ամբողջ տեղեկատվությունը ներկայացրինք Հանրապետության վարչապետին, վարչապետը հրավիրել էր Տիգին Իրմային, Թումանյանի թոռնուհուն, Մշակույթի նախարարին, Հայաստանի Հանրապետության արտգործ փոխնախարարին, Քոչարյանին, Շահարժ Քոչարյանին և ես։ Քննարկվեց և այդ քննարկումների ընթացքում հարձարձվեցին մի քանի տարբերակ, ուրեմն կառավարությունը ինչ կարող է անել, հիմնադրամ բացել, հայտարարել համաժողովրդական դրամահավաք և այլն և այլն։ Եվ քանի որ այդ գործընթացը մի քիչ ավելի ուրեմն ժամանակային առումով ծավալուն էր, իսկ Լեժավան մեզ առաջարկել էր սեփականատերը մեկ ամիս ժամանակ, ընդ որում նրա պահանջը հետևյալն էր. Բնակարանը 120 քառակուսի մետր տարածքով ինքը չէր վաճառում, ինքը նորոգում էր և պիտի բնակվեր այդ բնակարանում։ Հայկական կողմին առաջարկվում էր համարժեք բնակարան նույն թաղամասում, նույն փողոցում։ Երեք ես եղա ուրեմն Գյումրիում Զորի Բալայանի հետ, մենք այցելել ենք քաղաքապետին Վարդան Ղուկասյանին, մի ծրագիր ունենք, քանի որ Շիրակի տարածաշրջանում գրական լավ ուժեր ունենք, կարող ուժեր, շուրջ 10-ից ավելի գրողներ ՀԳՄ անդամ, և Շիրակի մարզում 50 գրող, գրոց, մի խոսքով, որպեսզի կարողանայինք հողահատկացումը քաղաքապետարանը կատարել է Գյումրիի կենտրոնում, որպեսզի կարողանանք նաև այդտեղ շինարարություն սկսել և գրողների միության մասնակցությունը ունենա սեփական շենքը։ Քաղաքապետը ընդառաջեց և անմիջապես անդրադարձավ Թումանյանի բնակարանի հարցը։ Անկեղծ ասած, դեռ Թբիլիսիում քանիցս զանգեր հնչեցին Գյումրիից, քաղաքապետը հետաքրքրվում էր, բայց քանի որ մեր պատվիրակությունը զուտ վաստահավաք առաքելություն ուներ, մենք չէինք կարող որևէ կոնկրետ ուրեմն առաջարկ անել։ Ու քաղաքապետը ասաց, որ ինքը պատրաստ է, այսինքն Ղուկասյան եղբայրները, ինքը և իր եղբայրները պատրաստ են իրենց խնայողություններով գնել Լեժավայի տարածքը 120 քառակուսի մետրը և նվիրել Թբիլիսի հայկական համայնքին։ Շատ ուրախ եմ, որ այլևս այդ ծանր բերը մեզ վրա չի լինելու, որովհետև ամբողջ կյանքը Թումանյանը բարեգործությամբ էր զբաղված։ Ես կարծում եմ, որ հիմա բարեգործությունը պետք է լինի և Թումանյանի նկատմամբ։